Doshagagir, Ararat, on. Doshagagir, head, guards. Stop, darts. Ararat, on. Համեցեք Բարև ձեզ բոլորին, ես Սևադա Էմիլյանն եմ, թույլ տաք երկու բառ անգլերենով փոխանցեմ այսօրվա հայտագրի մասին. Good afternoon, honored guests, members of the chapter executive board, fellow Ararat members and supporters. Welcome to Glendale Ararat chapter's Cultural Division's Visual and Performing Arts Show, dedicated to the 103rd anniversary of the Armenian Genocide. We're delighted that you are all here today to witness such an amazing program. A lot of hard work has gone into the preparation of today's program, so we're certain that you're going to enjoy the performances today. With us are a few special guests, representatives from our local political offices. We have Mary Hovakimian from Senator Adam Schiff's office, who has prepared a video that we will see in a little bit commemorating today's event, as well as State Senator Anthony Portantino's office, Ms. Arda Chakyan. Merely 3 years after the Armenian Genocide, hominid men rose from the ashes of annihilation and sprouted all over the world
to serve by means of athletics, scouting, cultural and community outreach programs. It is through education that a sense of ownership, pride, activism, and volunteerism is instilled, and these principles are passed on from generation to generation in the true spirit of Homenet Men and our motto, elevate yourself and others with you. Bartratsir, Bartratsur. For Homenet Men Ararat members, remembering the past, acknowledging emotional scars and displacement inflicted on our ancestors is a belief, and more so, a duty to honor those who perished mercilessly and to continue the struggle for global recognition, reparation, and justice. Hence, commemorating the 103rd anniversary of the Armenian Genocide, the 100th anniversary of the First Republic of Armenia, 30th anniversary of the liberation of Artsakh, 100th anniversary of Homenet Men, and more locally, the 40th anniversary of our chapter, are vivid guiding lights to continue our mission to prepare exemplary citizens and endow the minds and souls to develop an understanding, a responsibility towards the country, ancestral homeland, and strive for individual and communal excellence. Now a few words about today's program. The first part, which is outside, is an exhibition of artworks by Armenian American artists in our community, ages 13 and up, under the theme of, what do you love about being Armenian? The latter part, which is in here, will include performances by our very own members of our choir, solo singers, musicians, and dances by Araz Dance Studio. We hope that you will enjoy today's program commemorating the Armenian Genocide, as well as celebrating our Armenian culture through arts. History can't tell us. Each generation must define itself. What defines us is how we all rise after falling. The next chapter is being written daily, and our connections and contributions to our community define who we are and why we are proud to be Armenian. Now I'd like to direct your attention to the video screen where we will hear Congressman Adam Schiff's message. Hello, I'm Congressman Adam Schiff, and I have the privilege of representing an extraordinary Armenian American community in California's 28th Congressional District. 103 years ago, the Ottoman Empire unleashed a savage campaign of massacres, forced marches through the desert, rape and starvation upon its Armenian citizens. By the time the slaughter ended in 1923, 1.5 million Armenians had been killed, and the world's oldest Christian nation had been shattered, its survivors scattered around the world to the Middle East, Europe, and America. Despite overwhelming evidence of this methodical mass killing, Turkey denies the fact the genocide ever happened. They want the world to forget, but we will not forget. We stand together with one voice to affirm that we will never forget. We stand together because we refuse to be cowed into silence. We stand together to say that their efforts to annihilate the Armenian people failed, evidenced by a proud Armenian nation and a thriving Armenian diaspora. We stand together because we have a duty and an obligation to the victims of genocide, to the ever-dwindling number of genocide survivors, and to generations yet unborn, to speak the truth. That is why I was proud to join with a bipartisan group of my colleagues to introduce legislation to officially recognize the Armenian genocide. I'll continue to stand with the Armenian people and all those who honor human rights and understand history in calling for recognition and for justice. This horrific massacre must be called what it was, a genocide. Thank you. ՀՄՄ-ի գլենդել Արարատ մասնաճյուղի մշակութային վարչության կողմից
բարի գալուստ եմ աղթում բոլորի, ինչպես որ ասում են, ապրիլ է, ապրելու ապրիլ։ Այս երեկո հայկական հզոր մշակույթից քաղաց այս փոքրիկ փունջը նվիրելով մեծ Եղեռնիի բոլոր նահատակների հավերժ հիշատակին, քանի հնչում է հայ երգն ու պարը, քանի դեռ հայերեն է խոսում հայը, վառ պիտի մնա հայոց օջախը, անգամ այս աշխարհի հեռավոր այս անկյունում։ Այժմ բեմ եմ հրավիրում օրվա բանախոս պարոն Ռոբերտ Մարգարյանը։ Սերի ներկաներ, սերի հյուրեր, կրկին այստեղ իմի ենք հավաքվել, որպեսզի համընդմենի Գլենդելի Արարատ մասնաճյուղի հարկի ներքո ավանդաբար ոգեկոչենք 1915 թվականի մեր յուրավոր նահատակների հիշատակը։ Երբ սրանից 1 ամիս առաջ ինձ առաջարկվեց, որպես օրվա բանախոս հանդես գալ, մտածում էի, թե ինչ թեմայի շուրջ պիտի ձևակերպեմ այսօրվա միջոցառման խոսքը։ Ինձ օգնության եկավ այսօրվա համար նկատի առնված դրսի ցուցահանդեսի կարգախոսը, նշանաբանը։ Ինչու հպարտես, որ հայ ես։ Ու պիտի փորձեմ մի քանի կարճ րոպեների ընթացքում որոշ մտքերով ու խոհերով կիսվել ձեզ հետ, նույն հենց այս նշանաբանի եւ կարգախոսի կապակցությամբ։ Բայց կազմակերպիչ հանձնախմբի թույլտվությունը խնդրելով ցանկանում եմ այս նախադասությունը մի փոքր ձևափոխել եւ հարցական եղանակից փոխել սահմանական եղանակի եւ դա դարձնել հետեւյալ կերպ. հպարտ եմ, որ հայ եմ, առանց հարցադրումների եւ առանց որևէ կասկածի։ Առաջին հայացքից կարող է մի քիչ տարօրինակ թվալ, թե հպարտությունը, ազգային հպարտությունը ինչ առնչություն, ինչ կապ կարող է ունենալ մեծ Եղեռնի կամ ցեղասպանության հետ, որ այս նշանաբանը ընտրվել է մեր այսօրվա միջոցառման համար։ Այդ առնչության մասին կխոսեմ քիչ անց, բայց նախքան այդ ուզում էի ձեր ուշադրությունը հրավիրել հենց այս նշանաբանի կարգախոսի վրա, այս նախադասության վրա։ Նախադասությունը բաղկացած է երկու պարզ բաժիններից. հպարտ եմ, որ հայ եմ, հպարտություն եւ հայկականություն։ Հպարտությունը մեր հայ ժողովրդի մենաշնորհը չէ։ Աշխարհում ապրող յուրաքանչյուր անձնավորություն, յուրաքանչյուր մարդ ունի հպարտանալու ինչ-որ բան, իր ազգությունը, իր մշակույթը, պատմությունը, արվեստը, քաղաքակրթությունը, բայց այն ինչը, որ մասնավորեցնում է այդ հպարտությունը, մեր հայկականությունն է։ Նախադասության երկրորդ բաժինը, որի կապակցությամբ պիտի խոսենք այսօր։ Այո, մենք հպարտ ենք։ Հպարտ ենք մեր հայկականությամբ, հպարտ ենք, քանի որ եղել ենք աշխարհում առաջին ժողովուրդը, որ 301 թվականին քրիստոնեություն ընդունել ենք որպես պետական կրոն եւ անցնող դարերի ընթացքում հավանաբար ամենամեծ ներդրումն ու աշխատանքն ենք տարել քրիստոնեության ձևակերպման ու ամրագրման գործում։ Մենք հպարտ ենք։ Հպարտ ենք մեր պատմությամբ, որը լի է մեզ հպարտություն պատճառող հաղթանակներով։ Հպարտ ենք մեր հայոց լեզվով, մեր մշակույթով, մեր գրականությամբ։ Եվ այդ լեզուն եւ այդ գրականությունը հավերժացած մեր սուրբ գրերով։ Հավանաբար դժվար կարող եք գտնել աշխարհում որևիցե ուրիշ գիր, որևիցե ուրիշ այբուբեն, որ ունենա այնքան հստակ պատմություն, գիտական հիմնավորում եւ ինքնություն, ինչպիսին հայոց մեր գրերն են, այբուբենն են։ Մենք հպարտ ենք մեր մշակույթով, հպարտ ենք մեր արվեստով, հպարտ ենք մեր երգ ու երաժշտությամբ, որի մի փոքրիկ փունջը քիչ հետո պիտի ներկայացվի այս բեմից ձեզ համար։ Հպարտության այս պատճառների շարանը կարելի է հենց այսպես երկարացնել, բայց թույլ տվեք ժամանակը խնայել ու վերադառնալ խոսքի սկզբում կատարած այն հարցադրմանը. ինչ առնչություն կարող է ունենալ հպարտությունը մեծ Եղեռնի հետ։ Երբ խոսում ենք ցեղասպանության մասին, Եղեռնի մասին, անմիջապես մեր մոտ տպավորվում է կոտորած ցեղասպանություն, կորուս, սով, աքսոր, տեղահանություն, որբություն։ Դրանք որից է մեկը կարող է առաջին հայացքից մեծ հպարտություն պատճառող երևույթներ չլինեն։ Բայց հպարտությունը սերիներ ոչ թե ցեղասպանության մեջ է, որ մենք հպարտանում ենք, այլ հայ ժողովրդի մարտնչելու,
դիմադրելու, վերակառուցելու եւ դեպի վառ ապագան նայելու այն բարձր ոգեկանին, որը նրան օգնեց ցեղասպանության այդ արհավիրքի մեջից անցնելու եւ ընդամենը 3 տարի անց ծնունդ տալու Հայաստանի առաջին հանրապետությանը։ Դա է որ մեզ հպարտություն է պատճառում։ Ընդհանրապես ցեղասպանություններից հետո ժողովուրդները կորցնում են իրենց անկախությունը։ Ցեղասպանություններից հետո պետությունները կորցնում են իրենց ինքնիշխանությունը։ Շատ պետություններ այլևս գոյություն չեն ունենում, բայց կարծես հայ ժողովրդի պարագային պատմությունը մեկ այլ ընթացք է տնօրինել մեզ համար։ 1915 թվականի ցեղասպանությունից հետո ընդամենը 3 տարի անց 1918 թվականի մայիսի 28-ին հայ ժողովուրդը վերագտավ 600 տարի առաջ կորցրած իր անկախությունը։ Հիմնադրեց հանրապետություն, որի հիմքի վրա ձևավորվեց մեր նորագույն հանրապետությունը 1991 թվականին։ 1918 թվականի մայիս 28-ին հայ ժողովրդի կերտած սխրանքը եկավ ապացուցելու, որ առասպելում նշված Փյունիկի առասպելը, որը իր մոխրից հառնում էր, կենթանանում էր այդ տրջունը, սոսկ առասպել չէ, այլ հայ ժողովուրդը իր գոյությամբ, իր պայքարով եկավ ապացուցելու, որ այդ Փյունիկի առասպելը կարող է իրական իր մարմնացում ունենալ հայ ժողովրդի միջոցով։ Եվ այդ պատմությունը սերիներ, Փյունիկի այդ մարմնացումը հայ ժողովրդի մեջ չսահմանափակվեց միայն 100 տարի առաջ 1918 թվականին տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության անկախությանը։ Դրանից շուրջ 70 տարի անց, դրանից շուրջ 30 տարի առաջ կրկին կարծես մեկ անգամ այդ պատմությունը, մեկ անգամ ևս այդ պատմությունը կրկնվեց եւ այս անգամ մեր գողտրիկ Արցախում ձևակերպվեց Արցախյան մեր շարժումը 1988 թվականին։ Եվ մեկ անգամ հայ ժողովուրդը եկավ ապացուցելու, որ հենց այնպես ինչպես 1915 թվականին ցեղասպանությունը կոտորածը չկարողացան կոտրել մեր կամքը եւ մենք դրանից հետո վերագտանք մեր անկախությունը, ստեղծեցինք Հայաստանի Հանրապետությունը, այս անգամ էլ Սումգայիթում, Բաքվում, Հարավայում իրականացված կոտորածները չկարողացան ընկճել մեր կամքը, որպեսզի մենք կարողանանք դրանից 2 տարի, 3 տարի անց 1991 թվականին հռչակենք Արցախի Հանրապետությունը, հայոց երկրորդ պետականությունը։ Հպարտության այս շարանները դեռ կարելի է շարունակել սերներ, բայց չեմ կարող այս խոսքը չամփոփել եւ չանդրադառնալ մի ուրիշ կարևոր ամյակի, որը նույնպես հիմք է ծառայել այսօրվա մեր միջոցառման համար ընտրելու այս նշանաբանը։ Նրանք, ովքեր թերթել են Հոմետմենի պատմությունը, հավանաբար ծանոթ են եւ գիտեն, որ սրանից 100 տարի առաջ հիմնադրված այս կազմակերպությունը ինչ մեծ ներդրում է ունեցել ցեղասպանությունից հետո տարբեր երկրներում ծրված հայ բեկորներին հայեցի դաստիարակություն փոխանցելու գործում։ Եվ այդ առաքելությունը այսօր նույնպես շարունակվում այս հարկի ներքո 40 տարի առաջ հիմնադրված Հոմետմենի Գլենդելի Արարատ մասնաճյուղի միջոցով։ Թույլտվեք չխարնակեմ խոսքս չերկարացնեմ եւ ճանաչույց չվաճառեմ ձեզ։ Հպարտությունների այս շարանը կարելի է հենց այսպես երկարացնել, տարբեր պատճառներ տվել հպարտ լինելու համար, հայկականության հպարտանալու համար։ Բայց հպարտության այդ զգացումը, ինչքան էլ որ սուրբ, ինչքան էլ որ գեղեցիկ, այնուամենայնիվ մեր սրտի խորքում թաղված զգացում կմնա։ Եթե չփորձենք մեր գործնական կյանքում դրան մարմնացում տալ, դրան կենթանություն փոխանցել։ Հիշենք, որ հայ լինելու հպարտանքը, զգացումին ծնունդ տվող այս արժեքներին, հայ մշակույթին, հայ գրականությանը, հայ պատմությանը, մեր կրոնին հանդեպ հարգանքով, խոր հարգանքով եւ ուշադրությամբ է, որ մենք կարող ենք իմաստ եւ արժեք փոխանցել հայ լինելու եւ հայկականությամբ հպարտ լինելու մեր զգացմունքին։ Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին, Հրատանի ձայնը լսվում է հեռվում, ու միայն բերքերը վիրավոր հողի,
Ուշում են որտեղ պատերազմ է գնում Խրամատի մեջ մի պատանի զինվոր Կարուտով համակ էր գրում Նա հիշում էր տունը հայրենի Ձևարած հայոց լերներում Մինացիր մայրիկ սպասիրեց և ես կգամ Ես քեզ շատ եմ սիրում կարոտել իմ մայրիկ Ես հիշում եմ խոսքերը քո սիրել հողը մեր հայրենի Ես հիշում եմ Արցունքները քո և պատմում էր ջարդերի մասին Ես հիշում եմ տունը մեր բաղի վարկին ծերացած Ես հիշում եմ խախունջ նարվակի ու մանկական խաղերը սանցած Ու լսվեց հրաման մի որոտ դղրդաց Ծանր արկերի տակ հողը տնքած Ձերքի հրացավ նամակը ծոցում բաց Տղան առաջներ վեց հատամներ սերմած Պետք էր անցնել ընդամենը 100 Լոք 100 քայլ հայրենի հողին Բայց ինչքան կարճ են քայլերը խաղաղ Եվ ինչքան երկար դաշտում այս կրվի Ու անկարծ կարծես լրեց ամեն ինչ Տղան հնձված հասկի պես ընկավ Ձերքերում սերմած նամակը ծակված Հայացքը ուղղած կապույտ երկնքին Նա նայում էր կապույտ երկնքին ու հիշում էր տունը հայրենի ու բակի բադին ծերացած որտակ մայրը կսպասի նամակին Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին Հրական ու զայնը լսվում է հերվում ու միայն մահամերձ ընկած հայորդին հայոց լեռներից երկն է երկում թրջերի
նորից ինչպես ուխտավոր ծուկ է միջել քոշենի և հրայում եմ ցավով ավերակված քո դեմքի Puri
aşkır, siyun aşkır Sevam nezer, batır darır Sevmiş nezer, maşır acır Zezli çizim, arır arır Uysilecek aşkır tutun Esir gazak, esmez Hayır aşkır Hayır aşkır
միայն Բարսեղ Կանանչյանի, այլ հայ խմբերգական ստեղծագործության փայլուն գագաթն է։ Իր մտահղացմամբ, իր իմաստով, իր կազմակերպությամբ, շքեղությամբ եւ իր ավանդապաշտական հայկականությամբ։ Այն գրվել է Բեյրութի մեջ 1943 թվականին եւ հասարակական ունկնդրության արժանացել հաջորդ տարի։ Թեև Բարսեղ Կանանչյանը չեղավ հայրենիքում, բայց կարողացավ հայրենիքը ապրել իր մեջ սկանչելի թարմությամբ եւ անզուգական ներշնչումով։ Նա նորը ամբողջական պատկերն է երբեմնի հավատաշունչ ապրելակերպի միացած հայ անկորչելի ազատամտությամբ։ Դա պատկերացնում է ուխտագնացություն դեպի արևմտյան Հայաստանում գտնվող Մշո Սուրբ Կարապետ բանկ ուխտավայրը։ Ժողովուրդը հավատում է Սուրբի վերագրված հրաշագործություններին, ուստի ուխտավորներ ամեն տարի ուղղվում էին դեպի սրբավայրը Սուրբից հայցելու իրենց խնդրանքը։ Ասվում է, թե այնտեղ տեղի է ունեցել պատարակ ու մատաղոտնություն, որոնց հաջորդել է ավանդական երգն ու պարը։ More
Այսպեսով վերջացում ենք մեր երեկո շնորհակալություն եմ հայտնում բոլորից ձեր ներկայության համար շնորհակալություն եմ հայտնում մեր սիրելի Ռոբերտ Մարկարյանից մեր երգչախումբի ղեկավար Լիլիան Ավագ եւ երգչախումբի անդամները մեր ստեղծողներից որոշել ներգործակցան եւ նույնպես Արամ Պարային համույթը շատ շնորհակալ եմ բոլորիցս, բարի գիշեր։